հազար գիլետը որտեր մենք շարունակում ենք կարևորագույն թեմաների քննարկումները պոլիտիկի եմետրիում, այսօր ես զրուցելու եմ Արցախ 24.info կայքի խմբագիր Մարատ Եգանյանի հետ։ Շնորհակալ եմ Արգել Եգանյան մեզ միանալու համար, նախ շնորհավորում եմ Արցախի անկախության 30-ամյակի կապակցությամբ։ Դուք ապրում եք Ստեփանակերտում եւ ձեր համար առավել ակնառու է տարբերությունը վերջին տարիների եւ այս տարվա տոնակատարությունների կամ ընդհանրապես անկախության տոնի արժևորման մասը։ Ձեր գնահատականները այս մասով խնդրում եմ։ Դե երևի այս տարվա տարբերվում այս տարվա եւ նախորդ տարվա տոնակատարությունը։ Նախ բարև ձեզ, շնորհակալություն հրավերի համար։ Ասեմ հետեւյալը, երևի այս վերջի 30 տարվա ընթացքում դա առաջի անկախության օրն է, որը մենք նշում ենք առանց տոնական որևէ զգացմունքների եւ առանց հաղթանակի ինչ-որ զգացմունքների։ Այսինքն, ինչ ուզում ես արա, ցանկացած դեպքում դու մենակ մեկը վերես հիշում այդ պատերազմի օրերը, պատերազմյան օրերը, վերես հիշում մեզ օրերը եւ ակամայից դու ստիպված արդեն մտածում ես նրա մասին, որ պարտությունը եղել է ինչ հաղթանակի մասին կամ ինչ անկախության մասին կարող է գնալ խոսք։ Ընդ որում շատ ավելի մեծ ճնշում է գործադրում ողորցում քեզ վրա այն հանգամանքը, որ այն պարտությունը կերտող իշխանությունը դեռևս գտնվում է մեր, ասենք, իշխանությունը դեռևս կա եւ գտնվում է տեղը, այսինքն չի փոխվել, իշխանապողություն տեղը չի ունեցել եւ ժողովուրդը շարունակում է լսել մի իշխանությանը, որը տարել է իրեն այդ պարտությանը։ Ահա Եգանյան, դուք վստահ եմ լսել եք տարբեր ելույթներ, այդում նաեւ պարտության այդ հիմնական մեղավորներից, որոնք խոսում են անկախությունից, այդ ելույթները, երբ որ այսպես նայում եք տեքստերը, հայտարարությունները, գիտակցում կա իրենք ինչ են վերել Արցախի գլխին, թե մտածում են ամեն բան անցավ եւ շարունակելու են այդպես ապրել։ Ընդհանուր առմամբ Արցախի մասին խոսացողները բաժանվում են 3 խմբի։ Մի մասը խոսալուց ասում են, որ խոսքի Հայաստանի դաշտից, ինֆորմացիոն դաշտ, տեղեկատվական դաշտի մասին է խոսքը գնում։ Մի մասը մեղադրում է իմիկվա իշխանություններին, ժամանակակից, ասենք, արդիական իշխանությունների, մի մասը նախկիներին, չէ, ինչպես ասում է։ Մյուս մասը խոսում է նրա մասին, որ անկախ ամեն ինչից պետք է հետևություններ անել այդ ամենից եւ ամեն ինչից եւ վաղ թե ուշ մենք պետք է վերադառնանք Արցախ։ Ճիշտն ասած, շատ դժվար է լսել բոլոր 3 խմբերին, որովհետեւ չի կարելի մտածել, որ չի կարելի ենթարկել, որ բոլորը արդի են գնահատում դրությունը։ Ամենաարդի գնահատում է դրությունը արցախցին Ստեփանակերտցին, եթե ավելի ճիշտ լինել, չլինենք մարտակերտցին, ում տունը ադրբեջանցին մտել է եւ մենք տեսել ենք դա։ Այսինքն ցանկացած բան կարող է մտնի եւ մտել է արդեն։ Բայց մեր իրավապահ մարմինները շատ զարմանալի ձևով են անդրադարձել դրան եւ միանգամից ինչքան տեղեկացնում են, քրեական գործ են հարուցել եւ այդ ադրբեջանցու նկատմամբ եւ այն ոստիկանների, ովքեր բռնել են, ովքեր ձերբակալել են այդ ադրբեջանցիների վրա, ինչու են քրեական գործ հարուցել։ Այդ դա շատ հետաքրքիր հանգամանքա, ճիշտն ասած, միջ այսօր պարզ չէ, լրիվությամբ պարզ չէ, թե ինչու է դա կատարվել, բայց հազարավոր գուցե Արցախի մարտակերտի տուն մտած ադրբեջանցու նկատմամբ քրեական գործ են հարուցել Արցախի օրենքներով, իսկ ոստիկանների նկատմամբ ադրբեջանի օրենքներով։ Չի կարող այսպեսի մոտեցում։ Չեմ ուզում հավատալ դրան, բայց դե փաստերը վկայում են, որ այս պահի դրությամբ այդ քրեական գործը, ճիշտ ասած, դերևս վերջնականապես ճշտված չէ, թե ինչ նկատառումներով է դա ընթանում, որտեղ փոխարեն այդ մարդկանց ինչ որ ձևով քրախուսեն, պատվանան, ինչ որ մի բան շնորհեն, չէ՞, բայց փոխարենը բռնում են եւ քրեական գործ հարուցեն կամ ինչ որ մի ձև դուժեն,
ընդ որում երեխաներ ունեն այդ ընտանիքները եւ բավականին զարմանալի այն հանգամանքը, որ դուժողները հենց այն կարույցներն են, ովքեր թույլ են տվել այդ գործողությունները, այսինքն իրանք պետք է պատասխանատվություն կրեն ադրբեջանցու երկու օր մարտակերտում գտնվելուն, բայց փոխարենը իրանք այն ձերբակալողներին նկատմամբ այդպիսի մի հատ գործողություն են դիմում։ Մենք նման տեղեկություն այս պահի դուրսությամբ ստանում ենք, ասենք ասեմ։ Պարոն Եգենյան, հիմա տեսեք, անկախությանս երեսմամյակի օրով եւ սրա նախորդ օրերին հաճախ է ավելի հաճախ ենք սկսել լսել, հաճախ են սկսել խոսել նրա մասին, որ պատերազմի հավանականությունը նորից մեծանում է, որ Ադրբեջանը գնալու է այդպիսի նոր արկածախնդրության, եթե Հայաստանը չհրաժարվի Արցախից։ Դուք այս խոսակցությունները ինչպես եք գնահատում, եւ տեղում Արցախում ինչ խոսակցություններ կան, ինչ քննարկումներ կան, ինչ ապագա է սպասվում, պատերազմ լինելու է թե ոչ, ինչ մտածումներ կան։ Ճիշտն ասած, այստեղ հարց չկա պատերազմ լինելու է թե չէ, հարցականի նշանը այստեղ չեն դնում, միանշանակ լինելու է, բայց թե ում հետ եւ երբ այդ դա հարցը Արցախի հետ պատերազմ այս պահի դրությամբ վարելը ոչ ճիշտ է, ոչ արդյունավետ Ադրբեջանի համար, այսինքն Արցախն արդեն պոկված է Հայաստանի Հանրապետությունից եւ Արցախը ուղղակի հանդիսանում է այդ մրցանակության, այսպես մրցավազքի, ասենք ասեմ, նվերը, պարգևատրումը, եթե Հայաստանը հաղթի ինչ որ մի ձևով կարող է ստանա շանս Արցախը վերադարձնել կամ Արցախը թողել հայկական, իսկ եթե Ադրբեջանը կարողանա շարունակել իր այդ քաղաքականությունը եւ ճնշում գործադրի Հայաստանի Հանրապետության վրա, ապա շատ հնարավոր է, որ Արցախը վերջնականապես որպես հայկական Արցախ, որպես այդպիսին վերջանա։ Այսինքն այստեղ դա բավականին լավ է զգացվում, մարդիկ դա գիտակցում են, մարդիկ սպասում են ինչ որ ձևով նրան, թե ինչպես կվերջանա այս պայքարի ցանկություն այս պահի դրությամբ Արցախում ես չեմ տեսնում։ Ուղղակի սպասողական վիճակ է տեսնել, թե ինչպես է վերջանալու այդ գործընթացը։ Այսինքն Արցախում սպասում են, թե ինչ է որոշելու Հայաստանը, ինչ է տեղ ունենալու եւ ընդհանուր պրոցեսը, այսինքն իրենք հասկանում իրենց դեմ չի արվելու, բայց իրենց մասին է ասում։ Իրենք հասկանում են մի բան, որ իրենց համար շատ դժվար է լինելու։ Իրենք հասկանում են նաեւ մեկ այլ բան, որ այս պահի դրությամբ Հայաստանը հետս հետ է քաշվում Արցախից։ Դա միանշանակ վերջերս նույնիսկ մանը հերացավ Արցախից սոցապնախարարը, բնականաբար այդպիսի կարծիք կա, որ իրան նշանակել են զուտ նրա համար, որպեսզի այդ ֆինանսական առելի ֆինանսական աջակցությունները բավականին, ասենք ասենք, լուրջ վերահսկողության տակ, Երևանի վերահսկողության ներքո կատարվեն գոնե այդ հատկացումները, դրանից հետո թե ինչ կկատարվի շատ անհասկանալի է, բայց կան տեսակետներ, որ Հայաստանը կամաց-կամաց, Հայաստանի Հանրապետությունը կամաց-կամաց հրաժարվում է որոշ պարտականություններից, որոնցից առաջ չէ հրաժարվում, այսինքն որոշ սոցիալական պարտականություններ, որոնք ցակել են, ասենք ասեմ, Արցախում, Հայաստանի Հանրապետությունը կատարում էր Հայաստանում, իրականացնում էր Հայաստանում եւ խնդիրը չէր առաջանում դրա հետ կապված, բայց այս պահի դրությամբ մարդիկ դիմում են համապատասխանը կարույցներին եւ ստանում են հետեւյալ պատասխանը. դա կատարվել է Արցախում, դուք ՊԲ-ում, դուք պետք է գնաք ՊԲ, կամ դա կատարվել է Արցախում, դուք պետք է գնաք Արցախ եւ այդտեղից պահանջեք այդ ձեր երաշխիքները։ Բայց Եգանյան, դուք խոսեցիք Հայաստանի Արցախից հեռանալու մասին, ցավալի իրողության մասին եք խոսում, որ նաև մենք ենք արձանագրում։ Արդյոք այդ Հայաստանի հեռացման մասին էլ նաև խոսում, որ բարձր իշխանության ներկայացուցիչները եւ մասնավորապես
Նիկոլ Փաշինյանը չեղան Արցախում անկախության տոնի կապակցությամբ, այնինչ ամեն տարի լինում է եւ նախորդ տարի եւս եղել են։ Նախ եւ առաջ պետք է մենք հասկանանք մի շատ կարեւոր բան, որ եւ Նիկոլ Փաշինյանը եւ Արայիկ Հարությունյանը միաժամանակ ճիշտ լինել չեն կարող։ Երկուսից մեկը միանշանակ համար 1 մեղավորն է այս պատմության մեջ։ Եվ բնականաբար Արայիկ Հարությունյանը, քանի որ այլ ելք չուներ, տարբեր եղանակներով արցախցիների համոզում էր նրանում, որ համար 1, այսպես ասենք, համար 1 մեղավորը կամ թշնամին հայազգի ինքը չէ, այլ Հայաստանի Հանրապետության իշխանությունները։ Եթե հիշում եք այն բավականին հայտնի ձայնագրությունը, որը հայտնվել էր համացանցում, եւ այդ ջանքերը եւ դրանով չէր մենակ սահմանափակվում, շատ տարբեր այլ միջոցառումների էլ էր դիմել Արայիկ Հարությունյանը։ Հետևաբար այս պահի դրությամբ իր ջանքերով մասնավորապես Հայաստանի Հանրապետության իշխանություններին Արցախի բնակչությունը մեղմ ասած չի ցանկանա տեսնել, մասնավորապես Նիկոլ Փաշինյանի մասնակցությամբ այս ամենը ներկայացման։ Բայց նաև Ալիևն էր դեմ, որ Հայաստանի պաշտոնական ներկայացուցիչները լինեն Արցախում։ Դուք հիշում եք Արա Այվազյանի այցից հետո Ալիևը հայտարարեց, որ դա վերջին այցը լինի պաշտոնական մակարդակում եւ ինքը չի համդուրժելու, որ Հայաստանի պաշտոնյաները առանց Ադրբեջանի թույլտվության հայտնվեն Արցախի տարածքում։ Եվ դրանից հետո Հայաստանի իշխանությունները սրբորեն պահում են այդ պահանջը Ալիևի եւ չեն խախտում։ Գիտեք, մենք ունենք երկու, այս պահի դրությամբ մենք ունենք երկու հավանական սցենար։ Մեկը, բայց այդ սցենարները կախված են նրանից, թե Հայաստանի Հանրապետությունը այս պահի դրությամբ ռեսուրսներ կուտակել է բավականին չափ, թե չէ։ Մեկը դա այն է, որ Հայաստանի Հանրապետությունը պատրաստվում է պատերազմին, գիտակցել է, որ առանց պատերազմ չի ստացվելու Հայաստանի Հանրապետության իշխանությունը, նկատի ունեմ։ Մյուսը այն է, որ Հայաստանի Հանրապետության իշխանությունը ստիպված կամ իր կամքին համաձայն գնում է Ադրբեջանի գծած սցենարով, այսինքն ներկայացված սցենարով, որ հրաժարվի Արցախից։ Երկու դեպքերում էլ, եթե դիտարկենք այդ երկու դեպքերն էլ, ցանկացած դեպքերում էլ Հայաստանի Հանրապետության իշխանությունը չի կարա մուտք գործի Արցախ առանց, եթե պատերազմի ի պատրաստումը ըմը չի կարա մուտք գործի Արցախ միջև պատերազմը չսկսի, քանի որ դա պետք է անի գախնի, իսկ եթե մուտք գործի, այսինքն դա լինելու է արդեն ինչ-որ ձևով սադրանք, մյուս դեպքում էլ, եթե իսկապես համաձայնվել է Ադրբեջանի կողմից ներկայացված այդ ծրագրի, բնականաբար արդեն մուտք չի գործել, այսինքն որ մուտք չի գործում Հայաստանի Հանրապետության իշխանությունը, իշխանության ներկայացուցիչը, բազմաշխարհային ներկայացուցիչը Արցախ այս պահի դրությամբ, ես ինձ թվում է, այստեղ ոչ մի զարմանալու բան չկա։ Շատ լավ, բայց եկանալ ամփոփելով մեր զրույցը, խոսենք նորից ջրի խնդրի մասին, քանի որ երեք հաղորդագրություն տարածվեց, որ Արցախի նախագահ ինչ-որ նոր գետ է կառուցում, թե 5 գետ է բերում այդ ջրամբար։ Ընդհանրապես Արայիկ Հարությունյանը ո՞նց է ուզում այս խնդիրը լուծել։ Նոր գետ կառուցում է, թե չէ։ Չէ, այդ գետը վաղուց կա, շատ 5 գետ է, ասենք ասեմ։ Բնական ցակում ունի այդ գետը։ Արայիկ Հարությունյանի հետ այդ գետի ցակումը ոչ մի կապ չունի։ Բայց այստեղ երկրորդ հարցն է, որ այդ գետը բավականին հեռու է գտնվում եւ շատ հետաքրքիր է, թե ինչ եղանակով է ուզում Արայիկ Հարությունյանը այդ ջուրը հասցնել Ստեփանակերտ այդ նշված գետից, քանի որ բավականին հեռու է, ինքնահոս է լինելու թե մեխանիկական եղանակը, որտեղ դա շատ լուրջ ֆինանսական ծախսերի հետ կապված, սակայն դա այլ է երկրորդական հարցը։ Ասեմ հետևյալը, որ այդ գետը բավականին ջրառատ է եւ իրոք կստացվի ապահովել Ստեփանակերտի բնակչությանը համապատասխան ջրի քանակով։ Այսինքն, եթե այդ գետից մենք ստանանք իրոք ջուր, ջրամատակարարումը մեր կազմակերպի նաեւ այդ գետի միջոցով,
Ապա ինձ թվում է, այո, դա կլինի հարցի լուծում, բայց քանի որ շատ հեռու է այդ գետը, բավականին հեռու է, չասենք շատ հեռու է, բավականին հեռու է այդ գետը, ինձ թվում է այդ հարցի լուծումը երևի մոտ 1.5-2 տարի կտևի։ Ընդ որում դեռևս չգիտեք, մեխանիկական է լինելու այդ եղանակը, թե ինքնաուս։ Այսինքն առնվազն այս պահին հասկանալու որ դա արագ լուծում չլինելու եւ առաջկա 1-2 տարին այս խնդիրը գոնե լինելու, եթե այլ լուծում չգտնեն։ Հաջորդ տարին, այսինքն 2022 թվականին մենք նորից բախվելու ենք նման խնդրի։ Իմ այսպես ասեմ, իմ ես այդպես եմ տեսնում։ Իմ կարծիքս դա։ Այսինքն ամենաշուտը դա 2023 թվականին, թե ուզի շատ լավ է։ Տվյալ այդ գետի միջոցով կարող է արտիզաններ փորեն, կարող է փորեն ինչ-որ մի հատ այլ տարբերակները, որ փորձեն ջուր մատակարարը Ստեփանակերտին եւ մեղմացնել այդ խնդիրը 2022 թվականին, դա չի բացառվում, բայց այդ գետի միջոցով լուծումը իհարկե ավելի հիմնարար է, բայց ժամանակատար։ Հասկանալի է։ Շնորհակալ եմ, պարոն Եգանյան, ես միանալու համար, մեր հարցերին պատասխանելու համար, ես եւս մեկ անգամ ձեզ եւ ներ շնորհավորում եմ Արցախի անկախության երաշխիքի կապակցությամբ։ Տեսություն, կամ դուք